Dinin görüşü. Բան հարցնեմ, եղանակային պայմանները խոչընդոտ չեն։ Չեմ կարծում, որ պատածել է եղանակն այսօր։ Ես համոզված եմ, ոչ մի տարի, փետրվարի 18-ից հետո նոր ասում, քանի որ իմ ծնունդն է նաև փետրվարի 18-ին, նոր Հայաստան պիտի ծնվի ընդ որում նոր քաղաքական դաշտով, որովհետև 18-ից հետո լրիվ նոր իրավիճակ է լինելու, այն մարդիկ, որոնք մնացին, կմնան նախագահի հետ նույն քվեաթերթիկում, ասելիք չեն ունենալու փետրվարի 18-ից հետո կակազելու են, ու համոզված եմ, որ նոր ուժեր են գալու, նոր մարդիկ, կուսակցությունները, ես այսօր Վասուլիսի ժամանակ ասեցի, ինչպես ասենք, ծառերն են ետում, կարնանը, այնպես էլ կուսակցությունները ետվելու են, այսինքն են մարդիկ, որոնք պատեհապաշտներ էին կուսակցություններում, դրանք դուրս են գալու, մաքրվելու են, ես ողջունում եմ Լևոն Տեր-Պետրոսյանի քայլը ստեղծել կուսակցություն, երևի դա առաջինն էր, որ ասենք մինչև 18-ը, փետրվարի 18-ը մեր ժողովրդի համար համարվում է ազատասիրությունը խորհրդանշող փող, որ կապված ասենք փետրվարյան հեղափոխության հետ, որում այն ժամանակ նույնպես քաղաքական ուժերը, ինչպես ասում են, երկրորդ պլանի վրա էին և ժողովուրդը ոտքի կանգնեց։ Ես համոզված եմ փետրվարի 18-ից հետո մեր ժողովուրդը արդեն տարանջատված իշխանություններից անելու է իր քայլը և այն մարդիկ են առաջնորդնելու այդ շարժումը, ովքեր որ իջնելու են ժողովրդի մոտ։ Կոնֆուցիուսն ասում էր, եթե ուզում ես գանքո հետևից, գնան ժողովրդի մոտ։ Ինչպես որ մենք նոր իրավիճակում ենք հայտնվում, ես մի քիչ առաջ հանդիպեցի Անդրեասի, նա առողջական վիճակը համենդպես էս պահին ոչինչ, ուղղակի ասեմ, որ իրեն հորդորել եմ դուրս գալ, որովհետև համոզված եմ, ասենք, իր ամբողջ այդ տանջանքները, որ ինքը գրեց այդ ընթացքում, ասենք համոզված եմ, որ ինքը ամենալավ վերջաբանը նկատունեմ, ֆինալը իր համար կլինի միանալ և ասենք մինչև ամսի 8-ը ժամը 18-ը հանել թեկնածությունը, որովհետև ես իրեն ասացի, որ ինքը ևս 18-ին ասելու բան չի ունենալու, որովհետև եթե դու արդեն գրել ես ու նստել ես այն կարգախոսի տակ, որ շինծու են ընտրությունները, մնալ քվեաթերթիկում դա անհասկանալի է։ Բան հարցնում ում է ուղղված ձեր պահանջը, ձեր հացադուլը։ Ինք պահանջը այդ հացադուլը, իհարկե հացադուլ ալինելու, բայց մենք չեշտենք հացադուլ, ուղղված է թեկնածուներին, նրանց կոչ եմ անում, ես արդեն ունեմ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահին ուղղված դիմումը նոտարով հաստատված, սա պատճենն է, երևի կարդամ, ուրեմն ՀՀ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ պարոն Մոկուչյանին դիմում ինքնաբացարք հայտնելու մասին։ Հարգելի պարոն Մոկուչյան, մինչև ՀՀ նախագահի թեկնածուների առաջադրումը վերջին խորհրդարանական ընտրություններում համատեղ ավելի քան 46% ձայներ հավաքած Բարգավաճ Հայաստան Հայազգային կոնգրես և Հայ հեղափոխական դաշնակցություն քաղաքական ուժերի համար եղել են անհաղթահարելի խոչընդոտներ, փողերի լվացման անհիմն մեղադրանք, ճնշումներ համակիների վրա, գաղտնալսումներ և այլն։ Ինչի հետևանքով այդ ուժերը ՀՀ նախագահի ընտրություններին որևէ թեկնածուչ առաջադրեցին։ Այնուհետև նախագահական ընտրությունների քարոզարշավի ընթացքում թեկնածուներից մեկի վրա իրականացվեց մահապործ, որը մինչ սույն հայտարարության ներկայացման պահը բացահայտված չէ։ Հաշվի առնելով այս ամենը, ես հայտարարում եմ, որ 2013 թվականի փետրվարի 18-ի ՀՀ նախագահական ընտրություններն ի սկզբանե անօրինական են և ղեկավարվելով ՀՀ ընտրական օրենսգրքի 87-րդ հոդվածի 5-րդ կետով սույնով տեղեկացնում եմ 2013 թվականի փետրվարի 18-ի կայանալի ՀՀ նախագահի ընտրություններին իմ թեկնածությունը անելու մասին։ Հարգանքով Արամ Հարությունյան և ստորագրություն։ Սա ասենք նոտարի կողմից վավերացված է, օրինակը օրիգինալը այս 24 ժամը ինչ է սպասում։ Այս 24 ժամը ես մյուս թեկնածուներին եմ սպասում և ասենք Արմանի Անդրեասի հետ խոսեցի, Արմանի հետ երկու օր առաջ եմ ասենք հանդիպել ենք, Արում ասել եմ, իրենց բացատրությունները իմ համար մի քիչ անհասկանալի են, Հայրիկյանին առողջություն եմ ցանկանում, որ ասենք իմացա, որ վատացել է, դա հենց արդեն նշանակում է, որ ամենայն դեպս ինքը ևս միանա կամ դիմեր արդեն, բայց անկախ ամեն ինչից ես չեմ սպասելու Հայրիկյանի կամ որևէ մեկի դիմումին, որովհետև
Եթե ես սպասեմ, ասենք միջև վաղը ժամը 18-ը չդիմեմ, ապա ենթադրենք ինքնաբացակ չհայտնեմ, ասենք ենթադրենք դիմում են սահմանադրական դատարան եւ սահմանադրական դատարան 3 օր հետո մերժում է, դեպքում ես մնում եմ քվեաթերթիկում։ Հետեւաբար ես որոշմեին որոշումը որևէ մեկի ուղի չեմ կարող։ Բոլորը գրեթե արդեն ասել են, որ ոչ չեն հանել։ Ավելի վատ իրենց քաղաքական ապագայի համար։ Բարամ քշերը կոմոդ մնամ։ Պրոբլեմ չկա, վեր։ Արայժմ գործով կա դրած։ Ինչ են կան, դեպի փոստը երկրորդ դարով կա միացած։ Բետոնի մեխ, բացտեին քաշի սա։ Ճակատը մեխով է։ Մեխը դնում է, խփում է, բան է, ուղղում է։ Փոստը արման։ Ես ինքը